Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ դիմումով, կոչով, հորդորով, խնդրանքով դիմել Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանին։ Դուք գիտեք, ես նաև վերջին հանրահավաքի ժամանակ ասել եմ, որ մասնակցել եմ բոլոր այն հանրահավաքների, որոնց ինձ հրավիրել է։ Պարոն նախագահ, ես երբեք չեմ խառնվել ձեր գործերին, դուք չեք խառնվել ազգային ժողովի գործերին։ Ես մոդել եմ առաջարկել, այդ մոդելը հետևյալն է, ոչ թե ամուրբ մարմին եմ առաջարկել, այլ այն մարմինն եմ առաջարկել, որը մեզ փրկել է 90-ական թվականին։ Դա պետական պաշտպանության կոմիտեն է։ Եվ երկրի նախագահին առաջարկել եմ այդ կազմում երկու մարդու։ Եվ ես չգիտեմ նրանց կարծիքը, շատ հնարավոր է, որ հրաժարվեն Ռուբեն Վարդանյանին և Սամվել Բաբայանին։ Ինչու՞, հարցեր մի տվեք։ Պարոն նախագահ, եթե այդ մոդելը չաշխատեց, հիմա կարող է ես առաջին անգամ որևէ անձի ցավ պատճառը հրաժարականի դիմում ներկայացրեք, պարոն նախագահ, կամ դրեք ձեր վստահության հանրաքվեն։ Եթե ժողովուրդը ձեզ չի վստահում, որ ընտրվել եք, ապա կհեռանաք։ Դա չի նշանակում, որ դուք հրաժարական տակ Արթուր Թոմասյանը լինելու է երկրի նախագահի պաշտոնակատար։ Եթե ժողովուրդը ձեզ չվստահեց, ես էլ եմ հեռանում։